Արցախի նախագահ Արայիկ Արտունյանը ընդունել է Աբխազիայի հայ համայնքի կամավորական ջոկատների ներկայացուցիչներին, որոնք հիմա Արցախում են։ Արտունյանը գրել է, որ ոգևորող է, որ այս օրերին Արցախին են միանում սփյուռքահայ հայրենակիցները։ Ոսոխին հետ շպրտելու գործում հաջողության իրական գրավականը միմյանց թևուտիկունք լինելն է։ Ոչ ոք պատրանք չպետք է ունենա, որ որևէ հարց կարող է լուծվել ուժի միջոցով, բելգիական La Libre Belgique պարբերականին տված հարցազրույցում ասել է նախագահ Արմեն Սարգսյանը։ Նա բացատրել է, որ դժբախտաբար Ադրբեջանը որոշել է լքել բանակցությունների սեղանը և դիմել ռազմական ուղուն, և հիմա առաջին բանը, որ պետք է արվի, հրադադարն է։ Իտալիայի Տրենտո շրջանի ևս մեկ համայնք Նոգարեդոն ճանաչել է Արցախի Հանրապետության անկախությունը, տեղեկացրել է Իտալիայում Հայաստանի դեսպանությունը և շնորհակալություն հայտնել համերաշխության և համընդհանուր արժեքների պաշտպանության համար։ Իսպանական Կորունյա քաղաքը դատապարտել է ադրբեջանա-թուրքական ագրեսիան ուղղված Լեռնային Ղարաբաղի դեմ, ըստ էության ճանաչելով Արցախը, գրել է միջազգային ագետ Սուրեն Սարգսյանը։ Կորունյայի քաղաքային խորհուրդը հռչակագրի միջոցով իր համերաշխությունն է հայտնել ագրեսիայի զոհ դարձած հայկական բնակչությանը և դատապարտել է ուժի գործադրումն ու մարդու իրավունքների ոտնահարումը։ Արցախի Մարտունու շրջանում իրավիճակը մնում է լարված, ողջ գիշերվա ընթացքում և առավոտյան շարունակվել են հրետակոծությունն ու հրթիռակոծությունը, հայտնել է Մարտունու քաղաքապետ Էդիկ Ավանեսյանը։ Չնայած վտանգավոր իրավիճակին, պատկան մարմինները վերականգնողական աշխատանքներ են անում բավականին մեծ ռիսկայնությամբ, շատ դեպքերում հայտնվելով թշնամուտ իրախում։ Իրանը անհանգստանում է Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում մարդկային կորուստների և քաղաքացիական անձանց հասցվող վնասների առնչությամբ, հայտարարել է Իրանի արտաքին գործերի նախարար Մոհամադ Ջավադ Զարիֆը։ Նա ասել է, որ Իրանում անհանգստանում են նաև ծայրահեղական խմբավորումների հակամարտության գոտի մուտք գործելու առնչությամբ, և դա սպառնալիք է ոչ միայն Իրանի, այլև ամբողջ տարածաշրջանի խաղաղության և կայունության համար։